Բարև ձեզ, սիրելի հինգերորդներ ջան։ Այսօր անցնում ենք նոր թեմա՝ կոտորակները ընդհանուր հայտարարի բերելը։ Ուրեմն ձեր դասագրքերում բացատրումը հետևյալ ձևով։ Նախ հիշենք, որն էր ընդհանուր հայտարարը։ Այն կոտորակները, որոնց հայտարարները նույնն է։ Հայտարարները նույնն է, ուրեմն ընդհանուր հայտարար ունեն իրանք։ Ես պարզա։ Ուրեմն դասագրքերում սենց է բացատրում։ Ասում է, ունենք երկու հատ կոտորակ, 1/3 և 2/4։ Պետք է գտնենք ընդհանուր հայտարարը։ Հետևաբար, օգտվելով հիմնական հատկությունից կոտորակի, իսկ կոտորակի հիմնական հատկությունը որն է, կոտորակի և համարիչը և հայտարը կարելի է բաժանել կամ բազմապատկել նույն թվով։ Դե հիմնական հատկությունից օգտվելով, մասնավորապես այն մասից, որ մենք կոտորակի և համարիչը և հայտարը կարող ենք բազմապատկել նույն թվով, ասում ենք գտեք ընդհանուր հայտարարը, այսինքն բազմապատկեք նենց թվով, որ այս հայտարարները դառնան նույնը։ 1/3-ը բազմապատկենք 3-ով, կդառնա 4-ով, այսինքն, հետևաբար 1/3-ը բազմապատկում ենք 4-ով և համարիչը և հայտարարը դառնում է 4/12, 2/4-ն է բազմապատկում ենք 3-ով և համարիչը և հայտարարը դառնում է 6/12։ 1/3-ի համար լրացուցիչ արտադրիչ է դառնում 4-ը, իսկ 2/4-ի համար լրացուցիչ արտադրիչ է դառնում 3-ը։ Լավ, այս դասագրքերում ասում է այսպես։ Իսկ ես ուզում եմ ձեզ մի հատ հավես մեթոդ բացատրեմ, որով շատ հեշտ կարողանալու եք գտնել ընդհանուր հայտարարը։ Ունենք երկու հատ կոտորակ, 1/4 և 5/6։ Պետք է գտնենք այս երկու կոտորակների ընդհանուր հայտարարը։ Ինչ անենք, վերցնում ենք երկու հայտարարներ, վեր ենք լուծում պարզ արտադրիչների, դուք դա արդեն անցել եք։ Ուրեմն 4-ը վեր լուծենք պարզ արտադրիչների, 2, 2, 2, 1, ընդհանուր առմամբ սա ճտերի ամենասիրած մասն է։ 6-ը վեր լուծենք պարզ արտադրիչների, սենց սիրում են, 2, 3, 3, 1, սենց արագ-արագ անում են։ Ուրեմն վեր լուծեցինք պարզ արտադրիչների, վերցնում ենք մեծ թվի պարզ արտադրիչները, մեծը որն էր, 6-ի պարզ արտադրիչները, գրում ենք այստեղ 2/3, նայում ենք փոքր թվի պարզ արտադրիչների մեջ, 2, ունենք այստեղ 2, այո, ունենք, հետևաբար ջնջում ենք, 2/3-ը, այստեղ ունենք 2/3-ը, չունենք, ավելացնում ենք, հավասար է, 2/2, 4/3, 12, 12-ը հենց ընդհանուր հայտարարն է, գրում ենք այստեղ 12, այստեղ էլ ենք գրում 12-ը բաժանում ենք 4-ի 3, 3-ը բազմապատկում ենք 1-ով, 3, 12-ը բաժանում ենք 6-ի 2, 2/5, 10, բերեցինք ընդհանուր հայտարարի, դե ըստ բարդության շարժվենք առաջ, քանի գնանք բարդացնենք, 9/7 և 3/14։ Վերլուծենք պարզ արտադրիչների, կրկին վերցնենք և 7-ը վերլուծենք պարզ արտադրիչների, 7, քանի որ պարզ թիվ է 7, 7-ի 1, 14-ն էլ վերլուծենք պարզ արտադրիչների, 2, 7, 7, 1, վերցնենք մեծ թվի պարզ արտադրիչները, 2/7, նայենք փոքր թվի պարզ արտադրիչների մեջ, 7 կա այստեղ 7, այ այստեղ 7 կա, այո, ջնջեցինք, հավասար է 14, 14-ը ընդհանուր հայտարարն է, 14-ը բաժանած 7-ի, 2/9, 18 և 14/14, 1, 1/3, 3, այո, վերջ։ Սա էլ բերեցինք ընդհանուր հայտարարի։ Ընդհանուր հայտարարի ինչու ենք բերում ընդհանրապես ճտեր։ Բերում ենք, որպեսզի կարողանանք հեշտ գումարենք և հանենք իրարից։ Եվ մի քիչ ավելի բարդ,
Հայտարար, վերցնենք, կոտորակ վերցնենք. 1.48-րդ և 15.72-րդ. Սա ձեր գրքերի վարժություններն են։ Ուրեմն, ինչ էինք անում, քայլերով գնացինք, առաջին քայլ վերցնում ենք և երկու կոտորակների հայտարարներն էլ վերենք լուծում պարծ արտադրիչների, գնացինք, 48, 2, 24, 2, 12, 2, 6, 2, 3, 3, 1. Հաջորդը, 72, գնացինք, 2, 36, 2, 18, 2, 9, 3, 3, 3, 1. Հաջորդ քայլը ինչ էինք անում? Ճիշտա վերցնում էինք մեծ թվի պարզ արտադրիչները։ Գրում ենք այստեղ, 2 անգամ 2, անգամ 2, անգամ 3, անգամ 3, գրեցինք, ոչ մի բան չմոռացանք, չէ, չէ, գրել ենք։ Նայում ենք հաջորդ թվի, փոքր թվի, պարզ արտադրիչների մեջ։ Առաջին երկուսը այստեղ ունենք, ունենք, ջնջեցինք, երկրորդ երկուսը ունենք, էսա, ունենք, ջնջեցինք, երրորդ երկուսը ունենք, էսա, ունենք, ջնջեցինք, չորրորդ երկուսը ունենք, չունենք, ավելացրեցինք, երեք ունենք, այո ունենք, ջնջեցինք, ես էլ քանի որ ավելացրել ենք, ես էլ ջնջենք, հավասար է, սա մենք գիտենք որ թիվն է, այո, սա 72-ն է, հետևաբար 72 էլ ինչի տանջվենք ես քան բազմապատկենք իրար, անգամ 2, հավասար է, 70 անգամ 2, 140, 2 անգամ 2, 4, 144, ընդհանուր հայտարարը 144-ը դարձավ, 144-ը 48-ի 3, 3 անգամ 1, 3, 144-ը 72-ը 2, 2 անգամ 15, 30. Ահա, բերեցինք ընդհանուր հայտարարը, այս սրանից հետո հավեսով կգումարենք իրար, կամ կհանենք իրարից, հուսով եմ ես տեսանյութը ձեզ օգտակար կլինի, ձեզ լավ նայեք, հաջողություն ճուտիկներ ջան։